Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից կխորձենք հարցեր եւ պատասխան թեմայի շուրջ, սիրելիներ, ամենքի շինության համար, որտեղ հարցերը նորից ու նորից եմ կրկնում շատ են, դրա համար պետք է բավարարվի մեր չհասկացած պահը պետք է լցվի Աստծո հոգիով, Աստծո ճշմարտության խոսքով, որպեսզի մենք կարողանանք քայլել այս աշխարհի մեջ ուղիղ առանց սխալների եւ Աստծուն հաճելի Աստծո կամքի համապատասխան։ Դրա համար կպատասխանենք այսօր մի հարցի եւ իհարկե աղոթք անելուց հետո խնդրենք Տիրոջ ներկայությունը։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից։ Շնորհակալ ենք այս րոպեների համար էլ ամենակարող իմ Տեր, որ դու թույլ ես տալիս ամենակարող իմ Հայր, ինչ իրավիճակ էլ որ կլինի աշխարհի մեջ, ինչ խառնաշփոթություն էլ որ կլինի, քո որդիներին տալիս ես դու հանգստություն, խաղաղություն, ուրախություն ամենակարող իմ Տեր, եւ այդ ամեն իրավիճակների մեջ էլ թույլ ես տալիս, ուժ ես տալիս ամենակարող իմ Տեր, որ քո որդիները լինեն այնպես, ինչպես որ դու ես կամենում, վարվել այնպես, ինչպես որ դու ես կամենում, գործել այնպես, ինչպես որ դու ես կամենում իմ Հայր, փառք քեզի։ Ուստի խնդրում եմ քո ճշմարտության հոգին թող լինի ամեն մի քրոջ եղբորս հետ, որպեսզի իրանց այս անիրավ, այս խառնաշփոթ աշխարհի մեջ քո հոգին, ճշմարտության հոգին առաջնորդի իմ Հայր, փառք քեզ, շնորհակալ ենք քեզանից եւ այս ամենի համար միայն ու միայն քո սուրբ անունն ենք փառավորում, ամեն։ Ամեն։ Տեսեք, կարդամ ես իմ հարցը սիրելի քուրս եւ եղբայրս եւ անցնենք առաջ։ Մի հոգի էսպիսի մի հարց ա ուղղել ինձի։ Արկադի եղբայր, խնդրում եմ, կմեկնաբանեք Մատթեոս 22:15-22-ը, կայսրին, Աստծուն, կայսրին, Աստծուն, որպիսի շատ մտքերի տեղիք չտվացվի, այսինքն ոմանք հասկանում են ուրիշ ձևի սիրելիներ, եթե մարմնավոր են հասկանում, կայսրին վերցնում են որպես երկրի կայսրը, պրեզիդենտը, ասենց ասած, կամ մի խոսքով, մարմնավոր հասկացողությունը լիքը տարբեր ուղղությունների է տանում, դրա համար ես կուզեմ, որ հոգևորը մեկնենք, մի հատ օրինակ եմ ուզում ասեմ, մի մարդ կար, ինքը հավատքի մեջ էր, ինքը հովիվ է հիմա, ինքը խաբում էր իր աշխատողներին, խաբում փողը չէր տալի, բացահայտ ձևով չէր տալի, ծիծաղալով սենց չէր տալի, ես անձամբ ներկա եմ եղել մի քանի անգամ, ու էլ չհամբերեցի մի օր էլ ասի, չի կարելի, ախր ինչ ես անում, ինչի համար ես տենց անում, Աստծուն հաճելի է դա ասում, Աստծո առաջ դու պատասխան ես տալու վերջապես սրանց համար, իսկ ինքը ինձ վրդովված նայեց ու ասեց, ինչի համար ես էսի կապում Աստծո հետ, ինչ կապ ունի սա Աստծո հետ, ասում եմ ոնց, բահա էսի աշխարհիկ, էսի կայսրինն է, իսկ Աստծունը ուրիշ բան է, խես էսի խառնում իրար, կապում իրար, տեսեք սիրելիներ հասկացողությունը մարդու, որ ես կարամ, համ չարություն անեմ, դա կայսրինն է տալիս եմ իրան, համ արդարություն անեմ, որը Աստծունն է տալիս եմ Աստծուն, ոչ սիրելիներ, հիմա մենք խոսանք այդ թեմայի շուրջ, ինչ բան է կայսր, ինչ բան է Աստծունը տալ Աստծուն, կայսրինը տալ կայսրին, հոգևոր իմաստով մենք քննենք այս ամենի մասին, լավ, ես կարդամ ամենքի շինության համար, Կողոսացիների երկրորդ գլուխ 23-րդ խոսքը, ոմանք իմաստության կերպարանք ունեն ինքնահնար կրոնքով և խոհեմությունով և մարմնին չխնայելով մի տեսակ չպատվելով մարմինը հագեցնելը։ Ոմանք իմաստություն ունեն ինքնահնար կրոնքով, մի քիչ առաջվա պատմած իմ դեպքը ինքնահնար կրոնք էր ես մարդու մոտ, ինքը իրանից հնարել էր, կայսրինը գրված է, և խապնվելով այս հասկացողությանը, վերցնելով մարմնավոր ու խապնվելով ինքը գործում էր չարություն սիրելիներ։ Տեսեք, մարմին, ինչ է նշանակում մարմին, այսինքն կայսրինը կայսրին, Աստծունը Աստծուն, ինչ է նշանակում կայսրինը կայսրին տվեք,
Կայսերը խորհրդապատկերով, սիրելի քուրս եւ եղբայրը, սիրելի հարց տվող, խորհրդապատկերով կայսեր նշանակում է մեր մարմինը, մեր մարմինը կայսերն է մեր, որ ուզում է Իրանը, այսինքն, տեսեք, խորը պետք է հասկանանք սա, ես սոված եմ, իմ մարմինը սոված է, պահանջում է կայսերը, օրենք է դրած, դու պետք է ուտես, եթե չուտես կմահանաս, ոնց որ երկրի, ես օրինակ եմ ասում երկրի կայսերի վրայով, օրենքներ է դրված, եթե այդ օրենքը խախտես, համապատասխան պատիժ ես կրելու։ Իսկ մեր ներսի կայսերը մեր մարմինն է, որը երբ որ ուզում է հաց ուտի կամ ջուր խմի, պետքա կատարի, պետքա հագեցնի այդ մարմնի պահանջը, կարիքը։ Եթե ոչ կպատժվի կայսերի կողմանից, այսինքն ինչ կլինի, ուժից կընկնի, կթուլանա, կհիվանդանա, կամ եթե երկար չուտի կմահանա, կամ կչխմի։ Կայսեր հասկացողությունը սա է, դրա համար Հիսուս Քրիստոսն ասեց, տվեք կայսերինը կայսերին, Աստծունը տվեք Աստծուն։ Աստծունը մենք գիտենք որն է, Աստծունը արդարությունն է, բարիությունն է եւ սերն է։ Սա է Աստծունը։ Հիմի լավ, հակասական հարցեր կծնվեն մարդկանց մեջ, ոնց եղավ մարմինը կայսերը կամ մարմնին պետքա տվացվի, չէ որ առաքյալը շատ տեղերում Աստվածաշնչի մեջ նոր կտակարանի մեջ գրված է մարմնի գործերն են, ամեն տեսակ չարությունը մարմնի գործերն են։ Մի այլ տեղում գրված է մարմնի մեջ բարի բան չկա։ Հիմի ես ասում եմ մարմինը կայսերն է եւ Քրիստոսն ասեց մարմնին տվեք։ Եթե մարմնի մեջ բարի բան չկա, կամ եթե մարմնի գործերը չար են, մարմին են ուզում։ Ոնց Քրիստոսն ասեց չարը տվեք չարին, բարին բարիուն։ Սա պետք է մենք զանազանենք, սիրելիներ, տեսեք։ Մեր մեջ կա մեղքի մարմին։ Այս մարմինը ուրիշ մարմին է, մեղքի մարմինը։ Սրա մեջ բարի բան չկա։ Սա առաջի մարդն է, սա Ադամն է, սա գազանն է, սա առաջի օձն է, որի մեջ բարի բան չկա։ Իսկ այս մարմինը, այս հողը, այս ֆիզիկական միս ու արյունը, ոսկորը, որ կազմված է, ֆիզիկական տեսանելի, սրա կարիքներն է, սա է կայսերը, սրա կարիքները մենք պետք է հոգանք։ Ես ինչ եմ ցուրտ ժամանակին պալտո հագնեմ։ Դե արի չհագնեմ էլի, ասեմ մարմնի չեմ, ասում մարմնին խնանք մի տարեք դեպի մարմինը, առաքյալն ասում, նարի չխնամ եմ էլի մարմին, չուտեմ, կեղտոտ ամիսներով մնամ չլողանամ, չէ, դելա խնամք մարմնին։ Ոչ սիրելի քուրս եւ եղբայր, սիրելի հարց տվող, մենք պետք է հասկանանք, նորից եմ կրկնում, Աստվածաշունչը մի խոսքը, մի քանի տեսանկյուններով, մի քանի իմաստներ ունի, տարբեր տեսանկյունների մեջ, բայց բոլորը ի բարին։ Բոլոր պատասխանները, բոլոր մեկնությունները խոսքի ի բարին պետք է մենք նայենք։ Աստծո աչքերով մենք պետք է նայենք։ Այն որ գրված է մարմինը չարա, այս մարմինս ես պետք է հասկանամ, որ այս մարմնի մասին չի խոսքը, իմ ներսի մարմնի մասին է, որը իմ ներսի մարմինը լցված է իմաստությունով ու գիտությունով։ Այս իմաստություն գիտությունն է չար, որովհետև իմ ձեռքը երբ որ մարդ է սպանում, ձեռքս չար չի։ Այն ներսիս մարմինն է հրաման տալի ինձի, իմ ուղեղին, իմ ձեռքի, որ ձեռքս չարություն անը։ Այս ձեռքս ծառայա մի հատ իր է։ Դանակը չար չի, երբ որ մարդ է սպանում։ Դանակին ոչ մեկ չի կարող ասի, չարա չկպնեք դրան, ոչ, բարի գործեր շատ անում դանակը։ Պանիրա կտրեմ, հացա կտրեմ եւ այլ բարի բաների մեջ օգտագործվում է։ Իսկ նրան օգտագործողն է դանակին կամ բարի օգտագործում կամ չար։ Նույնպես մեր այս ֆիզիկական մարմինը, այս կայսերը, որ պահանջում է ուտել, պահանջում է խմել, պահանջում է իր մարմինը Նու ինչի՞ չէ, երբ որ ես կողվերի մոտից գոմից դուրս եմ գալի թրիքի հոտեին վրեն, ինչի օծանելիքով չոցեմ ինձի։ Ինչի։ Կայսերն ուզում է, ասում ամոթ է այդ հոտը վրիցդ գա։ Պահանջում է կայսերը, հասկանում եք օրենքա դրա, եթե դա չտվեցիք մարդիկ կզզվեն քեզ, կհիասթափվեն, կգայթակղվեն։ Մի ժամանակ ես հիշում եմ օծանելիք արգելում էին ինձ եկեղեցում գցել, ոչ թե մենակ ինձի, այլ ամենքին։ Եվ երբ որ նոր մարդ էր գալին դե այս հոտից, քրտինքի հոտից կամ ասեն կովիդ յուղում դե անասունները հողամշակությամբ էին հիմնականում մարդիկ զբաղվում։ Այդ հոտից գայթակղվում էին, ասում էին հավայից մարդ են այս հավատացյալները։ Ու ես հիշում եմ որ հոսքով խարիզմատիկական եկեղեցի էին գնում այդ ժամանակ։ Ես 50-ական եկեղեցում եմ եղել Հայաստանում։
Ինչի համար էին գնում խարիզմատիկական եկեղեցի, որտեղ այնտեղ օծանելիք էին քսում, այնտեղ իրաց մարմնին խնամք էին տանում։ Հասկանում եք, բայց դա կապ չունի Աստծու հետ, դա կայսրինն է։ Դա կայսրինն է, տուր կայսրին։ Եթե քո ներսի մարմինը, բանսարկուն, օծը մի քիչ առաջ որ ասենք, հին մարդը, մեղավոր մարդը, գազանը, որի թիվը 666 է, եթե այդ հին մարդը չի հրամայում ինձի, սպանա, կամ սենց հակի, որ դուր գաս մարդկանց, դա այդ հին գազանինն է, հասկանում եք, այս մարմինս ուղղակի կատարում է իմ իմաստությունը, իմ հասկացողությունը, եթե առաջնորդվում է հին մարդուց, կատարում եմ իմ մարմնի վրա դա։ Բայց եթե աստվածային իմաստությունն է, ինձի ղեկավարում, այսինքն ես լսում եմ Աստծո ձայնը ու հնազանդվում եմ Աստծո ձայնին ու կատարում եմ Աստծո կամքը, Աստծո ձայնը, Աստծո խոսքը, ես օծանելիքով օծում եմ ինձի, ես կիսամերկ չեմ հագնվում, նորմալ եմ հագնվում, ես եւ այլ խնամք տանում եմ իմ մարմնի համար։ Ոչ ոք չի ասի, ինչի ես մարմնիդ խնամք տանեմ։ Ես հիշում եմ մարդիկ կային, լավ, հենց Աստվածաշնչով եկեք օրինակ ասենք, Հիսուս Քրիստոսը երբ որ գնաց Գերգեսացիների երկիրը, մի դիվահար գերեզմանների միջից վազեց Հիսուսի առաջը։ Ու այդ մասին Մարկոս ավետարանի մեջ կարդացեք գրված է, որ այս դիվահարը իրան չեր խնայում, տգլոր էր նախ ինքը։ Երկրորդն էլ քարերով, սուր բաներով իր մարմինը վնասում էր ինքը, ծեծում էր, տանջում էր իր մարմնին։ Այսինքն մարմնին խնամք չէր տանում, ով այսօր իր մարմնին խնամք չի տանում, հին ու քրչոտա հագնվեմ, օծանելիք չի քսեմ, կամ հաց չի ուտեմ սովածած, տամոքսի հիվանդություններ կարող առաջանա, ես ծոմապահության մասին չեմ խոսում։ Մարդկա որ չի ուտեմ, առահամարում շատակերությունը մեղ կա, էսի մեղ կա, իմ սիրտս ուզում է այս կերակուրը, ես սիրում եմ այս կերակուրը, արգելում էին ինձ, ասում են մի կե դանակ դիտ կոկորտիդ։ Դերևս դա լրիվ ուրիշ բան է նշանակում հոգևոր իմաստով, բայց մարդիկ մարմնավոր վերցնալով մարմնին ուշադրություն չէին անում։ Դրա համար արգելում էին մեզ։ Արգելում էին մեզ իրեներ մարմնի համար խնամք չտանելը։ Ես նորից եմ կրկնում, մարմին, այս միսու արյունն է, որը գործիք է իմաստության, գործիք է կամ հին մարդու, չար մարդու, կամ բարի մարդու, Քրիստոսի, Աստվածային։ Այս երկու իմաստությունները, որին որ իմ կամքը տվեցի, իմ մարմինը ծառայելու է նրան։ Եթե չարությանը տվեցի, չար բաներ անելու իմ մարմինը, եթե արդարությանը տվեցի, արդար բաներ անելու իմ մարմինը։ Շատ մարդիկ եւ հավատացյալներ եւ աշխարհիկ մարդիկ իրենց մեջ ունեն եւ բարի գործեր եւ չար գործեր։ Նայում ես իրան տանիքի մեջ կամ դրսում եւ այդ մարդը բարի է եւ չար է շատ բաների մեջ, մեկ ամեքս էլ տենց են եղել։ Դա չի նշանակում, որ այս մարդը պետք է ասենք կիսախառն է, բարի ու չար է, կամ ասենք կոնկրետ բարի է կամ չար է։ Ոչ, մեր ներսի առաջնորդությանն է, ումը տվեցինք մեր մտքերը, նրանք են մեզ առաջնորդում։ Սա հենց մարմինն է, սա հենց գործիքն է, սա հենց կայսրն է։ Ըստ Աստվածաշնչի կայսրն է։ Տեսեք, Ստեկողոսացիների 2-րդ 23-ից մի հատ նորից եմ ուզում կարդամ ամեքի շինության համար, նայեք, որոնք իմաստության կերպարանք ունեն ինքնահնար կրոնքով եւ խոնարհությունով եւ մարմնին չխնայելով, մի տեսակ չպատվելով մարմինը հագեցնելը։ Մարմնին չեն խնայում ինքնահնար կրոնք, այս մարմինը տանջում են, կան խմբավորումներ, կրոնական ինչ-որ ձևեր, հնդկական, չգիտեմ, արևելյան կրոնական ձևեր են, որ մտրակներով իրար ծեծում են, արուն են հանում իրաց մարմնից։ Սա կապ չունի Աստծու հետ, նորից եմ կրկնում, սիրելիներ։ Եվ դրա համար մեր եղբայրներից մի հոգի հիշում եմ, ծանր քարը չարչարում էր իրան, մի ուրիշ եղբայր կողքից ասում է, «Ես ինչ ես անում»։ Բա գրված չի մարմինը, որ չարչարվի, բժշկություն կգտնի։ Հասկացեք, սիրելիներ, սա չի, սա այս մարմինը չէ, իր միտքը, իր այն երկրորդ միտքը, ես կասեմ, այն չար միտքը։ Չար միտքն է իրան առաջնորդում այդ հասկացողությանը։ Մարմինը որ տանջվի բժշկություն կգտնի ու մարմինը տանջվում է, կտրտում իրան արունները հանում, չգիտեմ ինչ անեմ։ Բայց այս մասին չի Աստվածաշունչը ասում, մարմինը կայսրն է, մարմինը խնամք է ուզում։ Հիսուսն ասեց տվեք մարմինը մարմնին։ Կայսրինը տվեք կայսրին։ Դուք չեք կարա կայսրին չտաք։ Դուք չեք կարա անեք այն օրենքներից դուրս ինչ որ կայսրն ունի իր մեջ։ Այսօր ես ապրում եմ պետությունում, Ռուսաստանի Դաշնությունում, դուք Հայաստանում, մեկ ուրիշը մեկ այլ երկրում։ Այդ երկրի կանոններով եք դուք ամենտեղ շարժվելու։ Ես եթե Ռուսաստանում ընդունված է մի օրենք, ու ես այդ օրենքը խախտեմ, ես համապատասխան պատիժ եմ ստանալու։ Ես ֆիզիկական մարմնավոր օրենքն եմ ասում, կայսրի կողմից, այսինքն օրենքի կողմից, օրենսդրի կողմից, որը ընդունված է
Ռուսաստանում ես պատժվելու եմ դրա դիմաց, եթե խախտեմ։ Նույնպես իմ մարմինը, եթե ես սխալ բան անեմ, ձեռս դրեցի կրակի վրա, վարվելու է։ Պետք է խնամ տանեմ իմ մարմնին։ Ես տգլոր ձների մեջը հելա վազեցի կամ տեղ գնացի, պատժվելու եմ դրա համար։ Հիվանդություններ եմ ձեռք բերելու։ Դա կայսրին է, պետք է տանք կայսրին։ Ես ուզում եմ կարդալ մի այլ տեղ Աստվածաշնչից իրեներ։ Հակոբոսի թղթի 2-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Եվ ձեզանից մեկն ասե նրանց, սկզբից ասում է, եթե մեկը տեսնի մի եղբայր կամ քույր սոված կամ ծարավ ու ասի նրանց, գնացեք խաղաղությամբ, տաքացեք եւ կշտացեք, եւ մարմնի պետ եղածը չտա նրան, օգուտը ինչ կլինի։ Եթե դու տենաս սովածա կամ հագուստ չունի հագի, ու դու իրան ասես գնա, հագնվի ու կշտացի ու անցնես, օգուտը որը կլինի, եթե իր մարմնի պետքը, մարմնի ցանկությունը չտաս իրան։ Այսինքն կայսրին է, եթե չտաս իրան։ Հասկացեք, սա մեղքի հետ կապ չունի, սա Աստծու կամքն է, որ մեր մարմինը առողջ լինի, մեր մարմինը ամուր լինի, մեր մարմինը խնամքներ տանի, բարի բուրմունք փչի մեզանից, ոչ թե գեշ կամ ասենք վատ հոտեր, սենց ասած։ Հոգևոր բուրմունքը ուրիշ է, այս մարմինը ուրիշ է, բայց մենք այս մարմինի մեջ ունենք այդ հոգևոր բուրմունքը։ Դրա համար մեր մարմինը, այս մարմինին հոգ ստանելը, առաքյալը, այսինքն այս Քրիստոսը այս մասին ասես, կայսրինը տվեք կայսրին, խետ փորձում ինձի։ Խետ փորձում ով ասեմ ձեր մարմինը գցեք, սպանեք կամ մի կերեք սոված մնացեք, եսի ինչ արեք, որ ասում պաշտեք։ Խետ փորձում ինձի, ես դες բան չեմ ասում ձեզ, մարմինը տվեք մարմնին, իսկ ասունը տվեք ասուն։ Միտեղ եմ անե համար, ես էլ կարդամ ամենքի շինության համար, սիրեներ, Հռոմեացիների 13-14-ը, 13 գլուխ 14-րդ խոսքը։ Բայց Տեր Հիսուս Քրիստոսին հագեք եւ մարմնի համար խնամք մի տանեք դեպի ցանկություն։ Տեսեք։ Պողոս առաքյալն ասում է. մարմնի համար Քրիստոսին հագեք, այսինքն օծությունը հագեք, բարի գործերը հագեք, մարմնի համար խնամք մի տարեք դեպի ցանկություն։ Մարմնի ցանկությունը ո՞րն է, նայեք, սիրելիներ, մի բան էլի, սա շատ խորը թեմա է, ամեն տեսանկյուններով կարելի է նայել ու մտածել այս թեմայի շուրջը։ Մարմնի ցանկությունը, այն որ մեկը ցանկանում է անառակության, դա մարմնի ցանկություն չի։ Դա մարմնի ցանկություն չի, դա իր առաջի մարդն է անառակություն անում, ձգտում դրան։ Իսկ եթե ամուսնանալը կամ ինչ որ աղջիկ տղայի հարաբերությունը, եթե մեղ կա, մահացու կամ ինչ որ մի բան է, Աստված ինչի կին տվեց ամեն մարդու։ Ու ասեց ամուսնացեք, երեխեք ունեցեք։ Ուրեմն տեսեք, ոչ թե այս ամուսնական հարաբերությունն է մեղ, այլ այն հասկացողությունն է մեղ, որ սա քո կինը չի, սա անառակություն է։ Սա քո կինն է, կարելի է, բայց սա քո կինը չի, անառակություն է, հասկանում եք, իսկ մարմինը ինքը դա մեղ չի, այս մարմնի ցանկությունը, որ կնոջից դուրս նորից անառակություն անի ուրիշների հետ, ասենք ման գա։ Ուրեմն տեսեք, մարմինը մի գործիք է, ներսի մարդն է ղեկավարում իրան։ Ներսի մարդն է ղեկավարում իրան։ Մարմնի ցանկություններին տեղիք մի տվեք։ Ձեր ցանկությունը ասում է Քրիստոս հագեք, այլ մարմնի ցանկություններին տեղիք մի տվեք։ Իսկ Քրիստոսը, երբ որ ես հագնեմ, արդարություն, խոնարհություն, չէ, սեր, համբերություն, ու երբ որ մի հոգի ինձի անպատվի, ծիծաղային վրեն, ասի հավատացյալ ես, ձեռ առնի եւ այլը, իմ միջի մարդն է գրգռվում, հին մարդը, առաջի Ադամը, բարկանում է, խի տենց ասես քեզի, գնա մի հատ խփա իր դեմքին։ Այս մարմինը, եթե իմ իմաստությունը տամ այդ մտքին, այս մարմինս կգնա կխփի, կընկնի մարմնի ցանկության մեջ կընկնի, ոչ թե այս կայսրի ցանկության, այլ այն հին մարդի մարմնի ցանկության մեջ կընկնի։ Իսկ եթե այս նոր մարդուն լսեմ Հիսուս Քրիստոսին, Հիսուս Քրիստոսն ասի համբերի, ինձի արեցին, քեզ էլ են անում, համբերի, արդեն իմ մարմինը հանգիստ, որովհետև ես լսեցի Աստվածային խոսքին, իմ մարմինը հագենում է հենց այդ հանգստությունը, որ ինձ անարգեն, իմ մարմինի պետքն էլ չի։
Հասկանում եք սիրելիներ, մարմինը, սիրելի հարց տվող, ամբողջությամբ գանք այս մտքին, որ մարմին, կայսեր հասկացողությունը մեր մարմինն է իր ցանկություններով, ոչ թե վատ ցանկություններով, ոչ թե գեշ ցանկություններով, ոչ թե ասուկանքից դուրս ցանկություններով, այլ մեր բնական ցանկություններով, որ Աստված դրել է մեր մեջ, Այդ ցանկությունների համար ասում այդ ցանկություններն արեք, բայց այդ ցանկությունները կատարելով ես իմ մարմնի խնամ կանելով ասուն չեմ կարա երկրպագեմ։ Դա կայսրին արեցի, կայսրինը տվեցի կայսրին։ Այսօր երբ որ մենք աշխատում ենք, ում համար ենք աշխատում։ Ես կասեի 90%-ը մեր մարմնի համար։ Ֆիզիկական մարմնի համար ուտելու, հագնելու, հաճելի, պարկելու դիվանու վրա եւ այլ, փողը մարդկա ուզում հարստանա իր մարմնի բավարարելու համար։ Սա է ամբողջ, որը եւ անում է քրիստոնեական աշխարհը։ Եթե քրիստոնեական աշխարհը նայի այն խոսքին, որ մարմնի համար հոգ մի տարեք, մարմնի գործերը չարեն, ինքը չպետք է թող չաշխատի, ու չուտի, կամ Աստված կպահի, Աստված դաշտի շուշաններն էլ չեն աշխատում, երկնքի թռչուններն էլ չեն աշխատում, Աստված պահում է իրանց, բա որքան առավել ձեզ թերը հավատներ։ Միթե այստեղ Աստված հրահրում է մեզ, որ մենք չաշխատենք։ Որ մենք նստենք Աստված մեզ պահի։ Ոչ որ դաշտի շուշանները տեղներից իրարել չեն գալի, բայց Աստված իրանց աճեցնում է, գեղեցիկ հագցնում է։ Քրիստոսի խոսքերով ասված։ Ոչ սիրելիներ, Սուրբ Հոգին, Աստվածային այն հոգին, Աստվածային խորը հոգին, այն անսահման հոգին մենք ունենալով պետքա մենք ամեն բան իր տեղը դնենք։ Ամեն բան իր տեղը պետքա դնենք։ Այն ժամանակ մենք կրնենք հավասարակշռված քրիստոնյաներ, այն ժամանակ մենք անարգանք չենք բերի աշխարհի մարդկանց մոտ, Աստծու անունը չի հայհոյվի։ Այն ժամանակ մենք կապրենք այնպես, որ աշխարհի մարդիկ, բոլոր մարդիկ երազում են, ցանկանում են։ Բոլոր աշխարհի մարդիկ երազում են, որ խաղաղ ապրեն, ուրախ ապրեն, երջանիկ ապրեն։ Մի տարբերությամբ, մի սխալ հասկացողությամբ, որ իրանց մտքի մեջ այդ անողը փողն է։ Փողով մենակ կարան իրանք լավ ապրեն, երջանիկ ապրեն եւ այլ։ Սա է խափում ներսի մարդը, ներսի միտքը։ Իսկ Աստված ասում է փողը կայսրինն է, ունեցի տուր։ Անիրավ մամոնայից բարեկամ արա քեզի։ Ինչ ուզում ես արա, բայց ասուն տուր, ասունը ուրիշ է։ Սա կապ չունի սրա հետ։ Աշխարհիկ մարդել աշխատում, ապրում, ուտում, խմում, հավատացյալ մարդիկ են նույնն անում։ Մի խոսքով, սիրելի քույրս եւ եղբայրս, սիրելի հարցնող ինձ թվում է բավարարեցի ձեր հարցի պատասխանին, ամփոփման կարգով նորից կրկնում եմ, որ կայսր, իմացեք ձեր մարմինն է։ Մարմինը իր ոչ վատ հատկություններով, չար հատկություններով։ Ասու խոսքը իր յուրահատուկ մեկնությունը չունի։ Հոգևորները հոգևորների հետ ենք համեմատում, Պողոս առաքյալն ասում։ Եկեք հոգևորը մենք հոգևորների հետ համեմատենք, մարմնավորը մարմնավորների հետ, մեղքը մեղքի հետ, արդարությունը արդարության հետ։ Երբ որ սրանք խառնվում է իրար, մարդու միտքը դառնում է Բաբելոն, խառնաշփոթություն։ Իսկ Բաբելոնը չի աճում, երբեք չի հասնում իր ավարտին։ Քանդվում է, կիսատ ամնում միշտ։ Բաբելոնի աշտարակի շինությունը հիշեք հոգևոր, մեկնեք հոգևոր։ Կիսատ ամնում միշտ, խառնակվում անդե։ Որտեւ լեզուները չեն կարում իրար հասկանան։ Ես կարծում եմ Աստվածաշունչը մարմինի համար խնամք մի տար, միտեղ էլ ասում է մարմինը կարծես թե անպատվում է, խնամք չեն տանում մարմինին։ Ես արդեն իմ լեզուն խառնվեց, ես երկու լեզով ա գրված, ես որը հասկանամ։ Ու չեմ հասկանում, իմ մոտ Բաբելոն ա ստեղծվում։ Ու ես արդեն չեմ կարողանում իմ մարմինի համար, ոչ մարմինիս համար եմ խնամք տանում, ոչ էլ ընենց։ Արդեն ես խառնվում ա իրար, Բաբելոն ա ստացվում, կիսատ ա մնում ամեն բան։ Դրա համար իմաստությունը սիրեք, իմաստությանը պաշտեք, խոնարհվեք իմաստության առաջ, որովհետև իմաստությունը հենց Հիսուս Քրիստոսն է։ Որովհետև իմաստությունը մեր հոր Եհովայի հոգին է, իմաստության, գիտության եւ հանճարի հոգին, Տիրոջ երկյուղի հոգին։ Եսա 11-րդ գլուխն է կարծեմ, խոսացել ենք այդ մասին։ Իմաստությունը եթե չլինի, դու չես կարա Պուճուր երեխուն մի տարեկան, եթե ցույց տաս ասես, էսի ինչ գույն է, ինքը չի կարա ասի սպիտակ է, որտեղ իր իմաստության մեջ չկա հələ զանազանությունը գույների։ Պետք է զանազանենք, հասկանում եք, զանազանության հոգին, այդ իմաստության հոգին է, որ ես պետք է ասեմ, սա սպիտակ է, սա կարմիր է, սա թույն է, սա թույն չի, սա վատ կերակուր է։
քարը չես կարա ուտես, իսկ ենի կարաս ուտես, եւ այլ, բոլորի իմաստության վրա իմաստությունը ընդունելով ունենալով մենք միայն կարանք կայսրինը տանք կայսրին, ասունը տանք ասուն։ Այլապես մեր մեջ նորից եմ կրկնում կստեղծվի Բաբելոն եւ Բաբելոնը իր ավարտին չի հասնի։ 100 տարի ես կապաշխարեմ, կգնամ եկեղեցի, դու աղոտ կանեմ, ծոմ կպահեմ, ողորմություն կանեմ մարդկանց, ամեն ինչ կանեմ, բայց չեմ հասնի, ավարտին չեմ հասնի, կիսատել կմնամ, ու այդ ընթացքում ես անընդհատ անբավարար կզգամ, անընդհատ կասեմ, Աստված չի լսում ինձի, իմ մեջ թերահավատության միտք կբերի են ձախ մարդը, կասի, բա ուր է քո Աստվածը, բա այդքան պաշտում ես, բախի, այն մարդուն սենց եղավ, քեզի այն մարդուն լավ բան եղավ, օրինակի համար տես քեզ էս վատ բան եղավ։ Այսպես գայթակղությունների մեջ մարդը կապրի, բաբելոնյան վիճակի մեջ սենց ասած։ Դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս, իմաստությունը սիրեք, նորից եմ կրկնում։ Իմաստությունը սիրեք, որտեղ իմաստությունը Քրիստոսն է, իմաստությունն Աստված է։ Առանց իմաստության ոչ մի բան չեք հասնի, ոչ մի բան չեք ունենա։ Բնազդով ապրողների պես կլինենք։ Կենթանիներն էլ իմաստություն չունեն, ունեն իմաստություն, սահմանափակ, Աստվածանից տրված, բնազդ, որը մենք խոսացինք անցած անգամ ոգի է կոչում Աստվածաշունչը դրան։ Սահմանափակ իմաստություն։ Ես աշխարհի մեջ Հայաստանում պիսեցի ֆերմա ունեի, բևեռային աղվեսներ են պիսեցները, շատ թանկարժեք մորթի ունեին այն ժամանակում, սովետական միության ժամանակում։ Երբ որ ծննդաբերում էր մայր աղվեսը այդ պիսեցը, ձագերի մոտիկ ես տերն է իրանց միշտ կերեի տալի, իրանք ինձ միջև անգամ չէին կծում, որ միշտ սովորել էին ինձի, որ ես կերեի տալի, իրանք ոնց որ ընտելացել էին ինձի սենց ասած։ Բայց երբ որ ծննդաբերում էին, ձագ էին բերում, ես ձեռս այսքան վանդակից դուրս մոտեցնեի, թռնում էր վանդակի վրա ճանկռում էր, չէր թողում իր ձագերին մոտենայինք։ Դա իր միջի բնազն էր, որ պաշտպաներ իր ձագերին։ Երբ որ ձագերը դառնում էին 40 օրական, կաթից կտրվում էին, խեղդում էր ձագերին, բեռնում բենով շպրտում էր դուր, չէր թողում մոտիկ գային, գնացեք ոնց ուզում եք ապրեք։ Սա իրանց բնազն էր։ Հետո այդ ձագը, որ մեծանար, կարար ամուսնանար հետը, ես օրինակ եմ ասում, նա արդեն բնազդով էր, բնազդով ապրում։ Այսինքն այդ իմաստությունը, բնազդը Աստված իշ դրել է իր մեջ, ինքը դրանից դուրս չէր գալի։ Իսկ մենք լայն ենք մտածում ամեն ինչի, լայն ենք նայում։ Մեր երեխան կաթից կտրվի, էլի պետքա պահենք, մեծանա, էլի պետքա պահենք, պետքա օգնենք, պետքա տնավորենք։ Այս մեր իմաստությունը աճում է։ Բարի բան արես, բարին պետք է անենք, վատն արես, վատը պետք է անենք, աշխարհիկ իմաստությունն է սա։ Բայց իմաստությունն է, բնած չի։ Իմաստությունն է, որ պետք է երկրի վրա տիրոջ կամքը կատարեմ, որ փրկվեմ։ Սա այն գագաթնակետ իմաստությունն է, սիրելիներ։ Մի խոսքով, լավ, այսքան ամենքի շինության համար նորից ինձ թվում է ես քո հարցը բավարարեցի, պատասխանեցի սիրելի հարց տվող, ամենակարևորը դուք զանազանեք այս պահը, ծայրահեղ մի եղեք, ծայրահեղ քրիստոնյաներ մի եղեք։ Եղեք զորացած, եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։